Ինչպես է ընդդիմությունը պայքարում ընտրակեղծիքների դեմ։ Ինչպես էին ընտրողները ամբավեր դարձում քվեաթերթիկները։ ԵԱՀԿ-ի խորհրդանական վեհաժողովի ընտրությունների դիտորդական առաքելության ղեկավար Տոնինա Պիցուլան այսօր հայտարարեց, որ այս ընտրությունները բարելավված էին, սակայն զուրկ էին իրական մրցակցությունից։ Մեզ համար հաճելի առաջընթաց էր գրանցվել մի քանի ոլորտներում, սակայն մրցակցությունը կարևոր է, եթե Հայաստանը պատրաստում է արդարացնել ժողովրդի ձգտումները դեպի ամուր և ոգեշնչող ժողովրդավարություն։ Այսօր 29 օր հացադուլի մեջ գտնվող նախագահի թեկնածու Անդրեաս Ղուկասյանը դադարեցրել է հացադուլը։ Անդրադառնալով այսօր ԵԱՀԿ ԺՀՄ-ի դիտորդների ասուլիսի ժամանակ տեղի ունեցած միջադեպին, նա ասաց, որ դա սպասելի էր, որովհետև դիտորդների նման գնահատականները չեն կարող գոհացնել։ Մարդիկ ուզեն չուզեն պետք է ընդվզեն։ Հակ անդամ Զոյա Թադևոսյանը իր դաշինքը համեմատեց ժառանգության հետ, ասելով, որ այժմ ժառանգությունը նույն վիճակում է, ինչ որ 5 տարի առաջ ՀԱԿ-ը։ Ճիշտ նույն կեր, փորձում էին մեզ պարակտել, մեզ հետ մղել, դուրս հանել քաղաքական դաշտից։ Հիմա իշխանությունները այս նախագահական ընտրություններում Ռաֆի Հովանիսյանի ձայների հետ վարվեցին հենց այդպես։ Գյումրիի ասպարեզակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը այսօր խոսում էր իր քաղաքում տեղի ունեցած ընտրախախտումների, լցոնումների, ընտրակարշարքի կարուսելների մասին, սակայն այդ ամենը չի խոչընդոտել Շիրակի մարզում Ռաֆի Հովանեսյանի համոզիչ հաղթանակին։ Ոչ ոք չէր սպասում այսպիսի խայտառակ տարբերություն։ Պատկերը բոլոր տեղամասերում, 81-ից 78 տեղամասերում նույնական է։ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը ընդհանուր առմամբ իր գոհնակությունը հայտնեց լրատվամիջոցների աշխատանքից։ Միակ բանը, որը փորձագետի համար ընկալելի չէր, թե ինչու էին լրագրողները կենտրոնացել 4 թեկնածուների վրա, որի հետևանքով լուսաբանումները բավականին միօրինակ էին։ Իրենց բովանդակությամբ Հայաստանում այս ընտրություններից առաջ համարյա չէին տարբերվում։ Խոսքերը նույնն էին, ուղերձները նույնն էին, մտքերը նույնն էին։ ԲՀԿ մամուլի խոսնակ Տիգրան Ուրիխանյանը պատասխանել է A1+ հարցին ընտրություններից հետո իր կուսակցության իշխանական կոալիցիայի մեջ մտնելու վերաբերյալ։ Բազմիցս առիթներ ունեցա ներկայացնելու մեր տեսակետը այդ հարցի շուրջ։ Օրակարգային չէ այն մեզ համար, մենք չենք տեսնում նույնիսկ դրդապատճառներ, որոնք կարող էին մեզ ուղղել դեպի այդ հարցի քննարկումը։ Այժմ տեսնենք, թե ինչ է տեղի ունենում Այֆեի աշխատասենյակում։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը գտնում է, որ փետրվարի 18-ը եղել է եսի գիտակցությունը կարևորելու օր։ Ես տեսա, թե ինչպես է ընտրողը ընտրական տեղամաս բերում իր երեխայի ապագայի նկատմամբ պատասխանատվությունը։ Ճիշտ է, դժվար է, դանդաղ է, սակայն քաղաքացին ծնվում է, ասել է Ռուբեն Հակոբյանը։ Ազատ դեմոկրատներ կուսակցության փոխնախագահ Անուշ Սետրակյանը գտնում է, որ մեր ընտրողների 80%-ը ընդդիմադիր են, սակայն իրենք էլ չեն հասկանում ընդդիմադիր գաղափարի էությունը։ Գաղափարների միջև մրցակցություն չկար, կար ընտրություն ծանր սոցիալական վիճակի, արտագաղթի, ոչ հավասար մրցակցային պայմանների և ինչ-որ այլ բանի միջև, ասել է Անուշ Սետրակյանը։ Հելսինկյան ասոցիացիայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սակունցը մտահոգություն ուներ, որ ինչպես նախորդ ընտրությունների ժամանակ, այնպես էլ այժմ միջազգային դիտորդները չեն ներկայացնելու ընտրությունների իրական պատկերը։ Այդպիս պատճառով իր կազմակերպությունը դիտորդական առաքելություն է իրականացրել Լոռիի, Տաուշի մարզերում և տարբեր խախտումներ արձանագրել։ Օրվա լրահոսը։ Վաղը մինչև ժամը 17-ը ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը կսպասի Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանի շնորհավորանքին։ Ոչ ոք, ինչպես ասել եմ, մեր ձեռքից, մեր խղճից, մեր ձայնից, մեր սահմանադրական իրավունքից չի վերցնելու այդ հաղթանակը։ Դա պատկանում է ոչ թե Ռաֆիին կամ Սերժին կամ մնացածին, այլ պատկանում է համայն հայության։ Ռաֆի Հովանիսյանը շնորհավորելով ժողովրդին հայտնեց, որ անկախ Հայաստանի նախագահի 6-րդ ընտրությունները կեղծված են։ Այն, ինչ որ հրապարակվել է նախնական դվյավորպես կենտրոնական ընդրական հանրության ժողովի կողմից, դա սուտ թվաբանություն է, և որ Հայաստանի ժողովուրդը 20 տարվա ընթացքում առաջի անգամ հաղթել է այս ընտրություններում։ Ռաֆի Հովանիսյանի խոսքերով ինքը գնալու է մինչև հաղթանակ, իսկ սահմանադրական դատարան կդիմի թե ոչ, ժառանգության առաջնորդն ասաց, որ որոշումը կկայացնի մի քանի օրից։ Միջազգային դիտորդական հանձնաժողովների գնահատականներին Ռաֆի Հովանիսյանը թերահավատորեն է մոտենում։ Ազատության հրապարակում հավաքված հավաքածիներին և լրագրողներին Ռաֆի Հովանիսյանը վստահեցրեց, այլևս ոչ մի հացադուլ, ցավ, տանջանք չի լինելու այս հրապարակում։ Ինչ վերաբերում է մարտի 1-ի դեպքերին, ապա Մարդի մեկի համար պիտի դատախազություն հրավիրվեն բոլոր երեք նախագահները Հայաստանի մինչև օրս պատասխան տալու համար, որտեղ մինչև օրս չկա ճշմարտությունը։
Ռանգությունը պետք է որոշի, թե ինչպես է վերցնելու իշխանությունը։ Մեր քայլերը համարժեք են լինելու այն ընդհանուր տրամադրությունների, որը ունի ժողովուրդը։ Սակայն պարոն Հովանեսյանի կողմնակիցները չեն որոշակի ասում, թե ինչպես են վերցնելու իշխանությունը։ Ռուբեն Հակոբյանն ակնարկում է արդյունքները դատարանով բողոքարկելու մասին։ Հաստական ուղիով կոնկրետ դեպքերի հետ մենք ունենք օրինակներ, այդ դեպքերը կներկայացնեմ համապատասխան կոմպետենտ պարմիները։ Հովսեփ Խուրշուդյանը նկատում է, որ հեղափոխական տրամադրությունը համակել է նույնիսկ Սերժ Սարգսյանին, որը հայտարարեց, որ ինքն էլ ուզում է համանդրական հեղափոխություն իրականացնել, այնպես որ հեղափոխությունը ամեն դեպքում լինելու է։ Պարոն Խուրշուդյանը հատուկ հայկական հեռուստաընկերությունների համար ասում է. «Սխալ մի մոնտաժ եք մարդկանց ասելիքը, երեկ Ռաֆի Հովանեսյանը չի շնորհավորել Սերժ Սարգսյանին»։ Եթե դա է լինելու իրենց պատկերացրած ազատ խոսքը, ուրեմն հաստատ թող իմանան, որ երկար չեն շարունակի այդպես, այդպիսի ազատ խոսքով այս երկրում։ Եզգիշերի մոտ 2-3 տղամարդ սկսեցին ուժգին հարվածել թիվ 9 կոտորակին կտրատեղամասի դռներին։ Այդ պահին քվեաթերթիկների հաշվումը դեռ չէր ավարտվել։ Հանձնաժողովի նախագահ Ավագ Դանելյանը որոշեց անձամբ պարզել խնդիրը եւ նույնիսկ դուրս եկավ կտրատեղամասից, որի իրավունքը չուներ։ Խնդիրը եղել կներեք, ասում ազնագին են։ Բայց իրավունքներ այդպես գար դուրը ջարդելով ձեզ անանգ ստացնում։ Երբ բոլորի ուշադրությունը կենտրոնացել էր այս միջադեպի վրա, Հայաստանի Հանրապետության նախագահի տեխնատոր Ռաֆի Հովանեսյանի վստահված անձ Ռոզ Աբադասյանը հայտարարեց, որ այդ ընթացքում ավելացան Սերժ Սարգսյանի քվեաթերթիկները։ Տիկին Բադասյանը պահանջեց տեղի ունեցած կեղծիքի վերաբերյալ արձանագրություն կազմել։ Միջաբանության արդյունքում հանձնաժողովի ժառանգության անդամ Արթուր Էմիլյանը որոշեց ինքնաբացառք հայտարարել։ Problema să nu avem restii, îmi era un cărț în bani vorbani. Ռաֆի Հովանեսյանի վստահված անձին հաջողվեց արձանագրություն կազմել։ Հանձնաժողովի նախագահ Ավագ Դանելյանը քվեաթերթիկների հաշման ժամանակ բջայնով խոսելով հաճախակի լքում էր քվեասենյակը եւ քվեատոպից քվեաթերթիկները հանում էին հանձնաժողովի մյուս անդամները։ 9 կոտորակին կտրատեղամասում ձայների առավելությամբ հաղթեց Սերժ Սարգսյանը։ ՀԿԺՀ-ի դիտորդական առաքելությունը այսօր Արմենիա Մարիոս հյուրանոցում պատրաստվում է հայտարարել, թե փետրվարի 18-ի նախագահի ընտրությունները անցել են ժողովրդավարական չափանիշներին համապատասխան։ Նրանք իրենց խոսքը ավարտին չհասցրեցին, երբ դալիճում հայտնվեցին մի խումբ երիտասարդ ակտիվիստներ, որոնք հետևել էին Երևան նախագահի ընտրությունների ընթացքին։ Քվեարկության ժամանակ ահազանգ դեր են ստացվել կրկնակի քվեարկությունների, լցոնումների, կարոսներ կոչվող ընտրակեղծիքի, ընտրակաշարքի, ուրիշի փող արեն քվեարկության վերաբերյալ։ Այս միջադեպի ցանկարծակի եկած միջազգային դիտորդները ստիպված էին ընդհատել մամուլի ասուլիսը։ Նրանք միանշանակ չընդունեցին հայերի տասարների այս քայլը, սակայն նրանցից մեկը այն գնահատեց մեկ քայլ առաջ դեպի ժողովրդավարություն։ Փոխարենը այս քայլը հրաժարվեց գնահատել ԵԽԽՎ հայկական պատվիրակության ղեկավար Դավիթ Հարությունյանը։ Ես այստեղ եկել եմ լսելու դիտորդական առաքելության զեկույցը։ Դիտորդների ասուլիսը տապալած երիտասարդները իրենց նախաձեռնությունը արդարացված են համարում։ Քանի որ հայաստանյան լրատվական դաշտը ևս որոշակի բլոկադայի մեջ է գտնվում, խնդիր կար այդ բլոկադան ճեղքել, նաև խնդիր կար միջազգային լրահոցում ներկայացնելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տեսակետը։ Միջազգային դիտորդները իրենց ասուլիսը շարունակեցին միայն երիտասարդների հեռանալուց հետո։ Դիտորդական առաքելության անդամները հայտարարեցին, թե փետրվարի 18-ի Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունների վերաբերյալ իրենց վերջնական զեկույցում հաշվի կառնել նաև այսօրվա միջադեպը։ Այսօր փետրվարի 19-ը համապետական ՍՔ օր հայտարարեցին մի խումբ քաղաքացիներ։ Իրենց վիշտը նրանք արտահայտեցին կենտրոնական ընտրական հանձնաժողովի մոտ, արձանագրելով, որ երեք Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրություններում մեր ժողովուրդը վերջնականապես հրաժեշտ տվեց ժողովրդավարությանը։ Ակցիայի մասնակիցների ՍՔ առողջության խորհրդանիշը այս ծաղկեփ սակներ, որը նրանք մտադիր էին տեղավորել ԿՀ-ի շենքի դիմաց։ Հենց ամենավճռական պահին հայտնվեցին ոստիկաններն ու թույլ չտվեցին առողջությունը հասցնել հանգուցալուծման։ Լավ, ոստիկանների դիմադրությանը սկո պսակը հայտնվեց նախատեսված Թող մի այդքան ազգաց, այս ոտերը դիրստ է, որ չխան գարը չի Եվ դրան նպաստել են այս կառույցում գտնվող հանցագործները, որոնք պետական հանցագործները, բոլորիս իրավունքներ են խախտում, բոլոր ժողովրդի իրավունքներ են խախտում,
որ չեն թողում հաստատել ժողովրդի իշխանությունը երկրում։ Ակցիայի մասնակիցները նշեցին, որ իրենք որևէ քաղաքական ուժի չեն սատարում, սակայն պատրաստ են կանգնել այն տեխնատոյի կողքին, որը կառաջնորդի ինտերակեղծիկների դեմ պայքարը։ Սա Անդրեաս Ղուկասյանի հետ էլ կապ ունի, Աֆիո Վանյանյանի հետ էլ կապ ունի, մնացած հետ էլ կապ ունի, ինչ դրան քանչուր քաղաքացու հետ էլ կապ ունի։ Որքանով են մեր քաղաքացիներն արժանահավատ համարում կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալները։ Որոշակի խախտումներ տեղի ունեցել։ Միանշանակ ճիշտ ասած 100%-ով չեմ կարող համոզված լինել։ Ճիշտ է, թե չի, չեմ կարող ասել։ Ես որքան գիտեմ, ում հարցում եմ, մեծամասնությունը պատասխանում է, որ Ռաֆի Հովանեսյանն է կնդրել, Ռաֆի Հովանեսյանն, մեկն էլ ես նույնիսկ իմ բարեկամությունը։ Չէ, դիկոմից խնդրեմ ունեմ, եթե այդ հարցի շուրջը խոսամ, կհուզվեմ, կարող է վաց վերջանալ։ Ես չեմ համարում եւ ընդհանրապես չեմ համարում վերջի 20 տարվա ընթացքում։ Ամենայն դեպս, որտեղ որ ես եղել եմ հանձնաժողովի նախագահ, ամեն ինչ արդարկերպով կատարվել է։ Չեմ ավարտել։ Ես գտնում եմ, որ 5 տարի Եվս Հայաստանն ընկղվեց անօրինության ճահճի մեջ։ Բարխուդար Ադամյանը, ով Արցախյան հերոսամարտի ժամանակ եղել է Արծվաշեն ջոկատի առաջին հրամանատարը, ճամբարակից հատուկ Երևան է եկել տեր կանգնելու իր ձայնին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած տվյալներից հետո մեծ հիասթափություն է ապրել։ Ամեն ինչ որ Սարկովի է։ Ընտրական շարքը բացահայտ արա, դա բաժանվելա, որը ուզում են շղթեն, դա Իմ ուղեղի մեջ չի տեղը, որում ոստե ստացողներից մեկը, ես բոլորս էլ ստացել ենք, Հայաստանում եվս 5 տարի կեղծարարությունը շարունակվել ու յա։ Առաջին ընտրողը քվեարկել էր Ռաֆի Հովանեսյանի օգտին, վերջինը հայոյել էր բոլորին։ Անվավեր քվեաց հերթիկները Երևանի 208 տեղամասում երրորդ տեղում էին Ռաֆի Հովանեսյանից եւ Սերժ Սարգսյանից հետո։ Ինչ որ մեկը քվեարկել էր ամերիկացի ռեժիսոր Քվենտին Տարանտինոյի օգտին, ինչ որ մեկը քվեաց հերթիկի վրա գրել էր ոչ անցավոր ռեժիմին, ինչ որ մեկը հայտարարել էր անարժաններ, ինչ որ մեկը քվեարկել էր Սերժ Սարգսյանի օգտին եւ անմիջապես խաչ նկարել քվեաց հերթիկի վրա, ինչ որ մեկը հավանաբար նախագահի ցանկացել տեսնել իր սիրեցյալին Նատալիին։ Քվեարկողներից մեկը նախագահի պաշտոնում փնտրել եւ չի գտել դաշնակցությունը եւ անմիջապես ավելացրել էր։ Ավելացնենք, որ այս տեղամասում 121 ձայնի տարբերությամբ հաղթել է Ռաֆի Հովանեսյանը։ Նախագահական ընտրությունները Հայաստանում անց են կացվում 6-րդ անգամ, նախորդ 5-ի դեպքում ընդդիմությունը բողոքել է ընտրությունների արդարությունից, սակայն չի եղել որևէ դեպք, երբ կենտրոնական ընտրական հանձնաժողովը կամ պետական որևէ այլ մարմին հրաժարվի իշխանության հաղթանակ արձանագրող փաստաթղթերից։ ԱՄՊ+-ը ներկայացնում է իր արխիվային կադրերը օրվա գլխավոր թեման։ Հայաստանի Հանրապետության նախագահի առաջին ընտրությունը 1991 թվականի հոկտեմբերի 16-ին էր։ Այդ պահին Գերագույն խորհրդի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն անառարկելի հեղինակություն ուներ եւ ընտրություններում հաղթեց ստանալով քվեների ավելի քան 80%-ը։ Ընդունված է համարել, թե 1991-ի նախագահական ընտրությունն ամենաարդարն է եղել անկախ Հայաստանի հռչակումից ի վեր։ Ընտրության պաշտոնական արդյունքների հետ անհամաձայնություն հայտնող միակ ակցիան՝ սև դրոշներով երթներ, որ կազմակերպեց ընտրություններում երկրորդը ճանաչված թեկնածու ազգային ինքնորոշում միավորման նախագահապարուհի Հայրենիքյանը։ Հազարինաօրինսունվեցի սեպտեմբերի 22-ին կայացած նախագահի ընտրություններում արդեն միանգամայն այլ մթնոլորտ էր։ Հիմնական ընդդիմադիր թեկնածու ազգային ժողովրդավարական միության նախագահ Վազգեն Մանուկյանի շտաբն անընդհատ տեղեկություններ էր տարածում, որ կատարվում են լցոնումներ, որ հոսանքանջատումներ են կատարվում ընտրական տեղամասերում, իսկ մթության մեջ քվեատուփերը փոխարինվում են նոր, արդեն լցոնված տուփերով։ Ընդ որում, ըստ մամուլի տեղեկությունների, առավել կոպիտ կերպով խախտումները կատարվում էին այն տեղամասերում, որոնցում ընտրական հանձնաժողովների նախագահները ուժային նախարարների Պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանի, Ներքին գործերի նախարար Վանոս Սիրադեղյանի կամ Ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանի մերձավորներն էին։ 1998-ի մարտի 16-ին մեր երկրում կայացան արտահերթ նախագահական ընտրություններ։ Այս ընտրություններում արդեն տարբեր թեկնածուների շտաբերի կողմից արվեցին բազմաթիվ հայտարարություններ։ Քվեարկության օրը իշխանական թեկնածու վարչապետ Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնակատար Ռոբերտ Քոչարյանի օգտին կատարված ընտրախախտումների վերաբերյալ։ Տարբեր բնակավայրերում արձանագրվեցին փաստեր, երբ զինվորականներին հրամանատարների ուղեկցությամբ շարքով բերում էին քվեարկության և հարկադրում էին մի քանի անգամ քվեարկել։ Արձանագրվեցին լցոնումների փաստեր։ Բոլոր այն տեղամասերում, ուր ընդդիմադիր թեկնածուների վստահված անձինք կամ ընտրական հանձնաժողովների առանձին անդամներ կամեցել էին կանխել լցոնումների փաստերը, քրեական տալերի մասնակցությամբ ուժեր կիրառվել։ Ցեցիային ենթարկվել լցոնումներին ընդդիմացող բոլոր անձինք, հաջախ անգամ ոստիկանության ներկայացուցիչների ներկայությամբ։ Ես
Մեր երկրում նախագահի ընտրությունները երկու փուլով անցել են այն դեպքերում, երբ իշխանության թեկնածուն եղել է Ռոբերտ Քոչարյանը։ 2003-ի փետրվարի 19-ին ընտրություններում Քոչարյանն արդեն թեկնածու էր ոչ թե պաշտոնակատարի, այլ գործող նախագահի կարգավիճակում։ Եթե 5 տարի առաջ նա երկրորդ փուլում հաղթեց Կարեն Դեմիրճյանին, ապա այս անգամ մարտի 5-ին կայացած երկրորդ փուլի ժամանակ Դեմիրճյանի որդուն՝ հորվող պետական Վախճյանից հետո ՀԺԿ-ի կստանձնած Ստեփան Դեմիրճյանին։ 2003-ի ընտրության օրը ևս արձանագրվեցին մի շարք ընտրախախտումներ։ Օրվա ընթացքում CNN-ը հերարցակող հայկական հեռուստաընկերության Վազող տողով տրվեց հայտարարություն, թե սոցհարցումների տվյալներով Ռոբերտ Քոչարյանի վարկանիշը 50%-ից բարձր է։ Այնինչ արգելվում է քվեարկության օրն ու դրան նախորդող 7 օրերին հրապարակել սոցհարցումների տվյալներ։ Արձանագրվեցին լցոնումների վստահված անձանց ահաբեկելու բազում փաստեր։ Էջմիածնում վստահված անձանց նկատմամբ բռնարարքներ էին կիրառում և լցոնումներ կատարում անձամբ քաղաքապետ Հրաչյա Աբգարյանը և ազգային ժողովի պատգամավոր Հակոբ Հակոբյանը ջոյթ մականվամբ։ Արտաշատում բաժանվել էր Ալյուր, Նոր Նորքի թաղապետարանում 2000-ական դրամընտրակաշարք։ Ընտրակաշարքի վերաբերյալ տեղեկություններ եղան նաև Վանաձորից, Գյումրիից։ Բոլոր կաշարք ստացողներին տալիս էին Քոչարյանի օգտին քվեարկած թերթիկներ, հորդորելով իրենց վերադարձնել մաքուր թերթիկ, կիրառելով կարուսել կոչվող հնարքը։ Արձանագրվել էին նաև լրագրողների աշխատանքը խոչընդոտելու դեպքեր։ 2008-ի փետրվարի 19-ի ընտրություններում, երբ իշխանության թեկնածուն վարչապետ Սերժ Սարգսյանն էր, հիմնական մրցակիցը Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, դարձյալ արձանագրվեցին բազում օրինախախտումներ։ Այս ընտրություններում իշխանության թեկնածուի վստահված անձին անթակույց էին դիմում բռնարարքների, վստահված անձանց առևանգում էին, նրանց հեռացնում կոնկրետ բնակավայրերից։ Այս ընտրություններում արդեն ընտրակաշարքի միջին չափը 5000 դրամն էր։ Նաև մարդկանց տեղամասեր հասցնելու համար գործի էին դրվում երթուղիներից համված միկրոավտոբուսները։ Մեր երկրում կայացած բոլոր նախագահական ընտրություններում հաղթել է իշխանության թեկնածուն։ 1996 թվականից սկսած ընդդիմությունը ֆիքսում է տարբեր տեսակի խախտումներ նախագահական ընտրությունների ժամանակ։ Ընդդիմության ներկայացուցիչները, ինչպես նաև հասարակական ակտիվիստները դիմում են դատական ատյաններ, սահմանադրական դատարան, ոստիկանություն, դատախազություն։ Սովորաբար պատասխանները լինում են կքննեն կամ պայման, բայց դրանից հետո հետևանքները շատ ավելի քիչ գոհացուցիչ են լինում հասարակության համար։ Ամեկ Պլյուսի հյուրասրահում է ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյան։ Պարոն Մարտիրոսյան, ես միշտ ընդդիմության ներկայացուցիչներից լսել եմ, որ այս ընտրությունները ամենախայտառակն էին Հայաստանի պատմության մեջ և կեղծիքները աննախադեպ էին 95 թվականից սկսած։ Հիմա դուք մոտավորապես նույնն եք ասում։ Իրենք ճիշտ են եղել և ես եմ ճիշտ, մեր խոսքերի մեջ հակասություն փնտրել չէ, որովհետև ամեն մի ընտրության ժամանակ ինչ-որ նոր տեխնոլոգիաներ էին կեղծարարության մտցվում և դա բնականաբար նոր արարություն էր լինում և աննախադեպ էր դառնում։ Բայց այս անգամ աննախադեպությունը պայմանավորված է ոչ թե նրանով, որ նոր տեխնոլոգիա է կիրառվել, այլ աննախադեպությունը պայմանավորված է նրանով, որ բոլոր տեսակի ընտրակեղծ արարությունները այս անգամ օգտագործվել է։ Ընդ որում, եթե սկզբնական շրջանում իշխանությունները կարծեք թե հստակ մեսիջներ էին, ուղերձներ էին հղում, որ իրենք չեն պատրաստվում ընտրակաշարք բաժանել, լցոնումներ իրականացնել և նմանատիպ տարբեր կեղծարարություններ, ապա և Քարոզարշավի ընթացքում պարզ դարձավ, որ Ռաֆի Հովհաննիսյան հեղինակությունը աճել է, հասարակությունը իսկապես պատրաստ է պայքարելու, ուստի սկսեց ընտրակաշարք բաժանել և օրվա վերջում, երբ որ տեսա, որ նույնիսկ ադմինիստրատիվ ռեսուրսի ճնշման փետրվարի 18-ին։ Այո, փետրվարի 18-ին, այո, քվեարկության օրը։ Երբ որ ինքը պարզեց, որ ադմինիստրատիվ ռեսուրսի օգտագործման ճնշման քաղաքացիներին ստիպելով ընտրությունների գնալ իշխանության թեկնածուի օգտին քվեարկելու համար կամ ընտրակաշարք բաժանելու, արդյունքում ինքը տեսա, որ նորից Ռաֆի Հովհաննիսյանը նույնիսկ այդ պարագայում առաջ է գործող նախագահից, ստիպված արդեն իրենք իրականացեցին տեխնոլոգիաների այն մասը, որը կապված էր հաշվարկների հետ, ձայն քվեաթերթիկներ գողանալու, փոփոխելու, անվավեր ճանաչելու եւ այլն եւ այլն։ Այդ չեմ խոսում նա մասին, որ նաեւ քաղաքացիները քանզնաժողովի անդամների եւ ըստաված անձնահաբեկումները կիրառվեցին, գայթակղություններ տարբեր կաշակների ձևով
առաջարկելու մեխանիզմը եւս մեկ անգամ կյանքի կոչվեց, այսինքն անախադեպությունը սանով է պայմանավորված այս դեպքում։ Պարոն Մարտիրոսյան, դուք այդ ամենը կարող եք ապացուցել, այսինքն, չգիտեմ, տեղամասերում կազմվել են արձանագրություններ կամ կան ֆիքսված ինչ-որ տեսագրություններ, ձայնագրություններ, որոնք այդ ամենը կարող են ապացուցել։ Նույնիսկ եթե ժառանգության հանձնաժողովի անդամները եւս տված Անձիկ Ռաֆի Հովանեսյանի նմանատիպ դեպքեր չարձանագրեն, մամուլի մեր միջոցները, մեր լրագրողները, մեր քաղաքացիները այնպիսի բազմաթիվ նմանատիպ դեպքեր են արձանագրել, փառքասո ես եւ դուք ինտերնետ հասարակության մաս են կազմում եւ այնտեղ տեսել ենք, թե ինչքան նմանատիպ դրվագներ կան, բայց նաեւ բարեբախտաբար թե ցանկալի կլիներ, որ չլիներ այդպիսի դեպքեր, նաև ժառանգության և հանձնաժողովի անդամները և ստաված Անձիկ նմանատիպ բազմաթիվ խախտումներ արձանագրել են, այնպես որ փաստակը գրված է և նույնիսկ այն իրավիճակը, որ քաղաքացիներ այդպիսի մեծ թվով ահազանգեր են տալիս, չէ՞ որ դա ևս վկայություն է, դա ևս փաստագրում է, որ այդպիսի իրավիճակ է եղել։ Իշխանությունը հայտարարում է, որ դատախազությունը և ոստիկանությունը կձեռնարկեն բոլոր միջոցները և մեղավորները խիստ պատիժ կգրեն։ Հավատում եք, թե չէ։ Չեմ հավատում, միանգամից ասեմ, 2012 թվականի այդ լայնածավալ խախտումների առկայության պարագայում ընդամենը երկու գործ դատարան հասավ, այն էլ դատարանի դալիճից ազատ արձակվեցին, այսինքն կարծում ենք մեր պրակտիկան արդեն հուշում է, որ հավատալ այս պարագայում պետք չէ, որտեվ հակառակ պարագայում, եթե իշխանությունը այդ քաղաքական կամքը ունենար պատժելու, բնականաբար ինքը նաև քաղաքական կամքը կունենար թույլ չտալու, կանխարգելու դա, բայց քանի որ թույլ է տվել, հենց ըստ էության իշխանական լծակների կիրառմամբ է եղել այդ ընտրակեղծիքները, բնականաբար չեմ էլ հավատում, որ իրենք դա բացահայտելու են։ Մի պարզ օրինակ բերեմ, ձեր թերթի առավոտի լրագրողին Ռիփսեմ Ջեբեջյանը ինքը փորձել էր նկարել այն դրվագը, երբ երթուղային տաքսիով մի խումբ կանանց բերում են տեղամաս Նորագավիթում, այո, եւ ոստիկանը հանձնաժողովի նախագահի հետ խոչընդոտել են իրեն իր պարտականությունները կատարելու եւ նկարագրելու խախտումը, ինչպիսին ծառայություն մատուցելն է, այսինքն տեղափոխելը ծառայություն մատուցելը, որը օրենքով խստի վարչելվում է։ Եվ այստեղից իսկ պարզ է, կարծում եմ մեզ բոլորիս համար դառնում, որ պետական մարմինները զբաղվել են կեղծարարությամբ։ Եթե պետական մարմինը այդ հրահանգով կեղծարարությամբ զբաղվում է ոստիկանը, ինչի մասին է խոսքը, ինչպես կարող ենք դրա բացահայտումը սպասել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հավելքի համար։ Իմ զրուցակիցներ ժառանգության կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը։ Ով մինչև վաղը ժամը 5-ին Խոստովանի իր սխալը Հայաստանի սահմանադրության օրենքի եւ հայ ժողովրդի նկատմամբ ինքը ոչ թե իմ, այլ ժողովրդի անունից ներում կստանա, իսկ եթե ոչ, պատասխան կդա մինչև վաղը ժամը 5-ը։ Твой дом тюрьма. Папа, твои казарменные шутки сегодня неуместны. Инка, Инка, что делать? Что делать, Инка, что делать? Сухари сушить. Կհանդիպենք վաղը